Խոսքս ուզում եմ սկսեմ Հովհաննես ավետարան 10-րդ գլխից, 22 խոսքից։ Այն ժամանակ այն ատեն Երուսաղեմ նավակատիքի տոնը եղավ ու ձմեռ էր, և Հիսուսը կպտտներ տաճարի մեջ Սողոմոնի սրահը, և հրեաները նրա 4 կողմը առան ու ասի նրան. «Մինչև երբ մեզ տարակուսանքի մեջ կթողես, եթե Քրիստոսը դու ես, մեզ համարձակ ասա»։ Հիսուսը պատասխանեց նրանց. «Ձեզ ասի ու չհավատացիք, այն գործերը, որոնք ես իմ հոր անունով կգործեմ, նրանք կվկայեն ինձ համար»։ Կարծում եմ ու հենց այդպես էլ հավատում եմ, որ շատ այս ուղիղ իմաստով մենք սրա կարիքը ունենք։ Մենք ապրում ենք մեզ շրջապատող մարդկանց մեջ ու հավատում եմ, որ քեզ շրջապատող մարդիկ գիտեն քո ով լինելը, գիտեն քո հավատացյալ լինելը։ Հավատում եմ, որ ծածուկ կյանք չես ապրում, գոնե ես հավատում եմ տենց։ Բայց մարդիկ իմանալով հանդերձ քո ով լինելը, իրանք տարակուսանքի մեջ են, թե քո գործերը խոսում են քո ով լինելու մասին։ Մենք միայն անուն ենք վաստակել, թե միայն մեր արարքներով, մեր վարմունքով, մեր գործելակերպով կարողանում ենք հաստատել այն, ինչին որ մենք պատկանում ենք։ Կարողանում ենք մեր գործերով մենք ապացուցենք, որ մենք քրիստոնյա ենք, Հիսուսին հետևորդ ենք, Հիսուսին Աստծուն սիրող ենք։ Ու մարդիկ քեզ կհետևեն քո գործերի հիման վրա, թե մարդիկ քեզ կհետևեն քո անունի հիման վրա։ Բայց կարծում եմ մեր ապրած կյանքը, մեր փորձառությունը ցույց է տալի, որ մարդիկ հետևում են մարդու գործերի հիման վրա։ Որքան էլ անուն վաստակես, որքան էլ Սուրբի արդարի համբավ վաստակես, ես չեմ ասում սա իր արդյունքը չունի, բայց դա ապացուցվում է քո գործերով, դա ապացուցվում է, հաստատվում է քո դրսևորմամբ։ Մարդը ճանաչվում է իր իսկ գործերով։ Հայտնի խոսքը կարդանք Մատթեոս ավետարան 7:17։ Այսպես ամեն բարի ծառ բարի պտուղ կտա, և չար ծառը չար պտուղ կտա։ Բարի ծառը չի կարող չար պտուղ տալ, ոչ էլ չար ծառը բարի պտուղ տալ։ Ամեն ծառ, որ բարի պտուղ չի տալի, կտրվում է և կրակը գցվում։ Ուրեմն իրենց պտուղից ճանաչենք նրանց։ Մեզ էլ են ճանաչում մեր իսկ պտուղներով, մեզ էլ են ճանաչում մեր իսկ գործերով։ Մենք թաքնված կյանք չենք ապրում, մենք ծածուկի մեջ չենք, մենք գտնվում ենք մեր շրջապատող մարդկանց մեջ։ Նորից նույն միտքն եմ անդադ կրկնում, սիրելի մարդիկ, սիրելի քրիստոնյաներ, մեր շրջապատող մարդիկ մանրակրկիտ կարծես թե խոշորացույցով ուսումնասիրում են մեր կյանքը, ամեն մի մանրուքին ուշադրություն են դարձնում, ամեն մի նիստուկացին մեզ ուշադրություն են դարձնում, մեր բերանից դուրս եկացած ամեն բառին վերլուծում են, իմանալով հանդերձ դու ով ես ու մանրակրկիտ ուսումնասիրության առարկա են մեզ դարձրել, հատ մեզ ուսումնասիրում են, թե ինչպիսին ենք մենք, արդյոք համապատասխանում ենք մեր անվանը, թե հակառակը։ Բայց ավետարանը ասում է, չար ծառը չի կարող բարի պտուղ տալ, նույնն էլ հակառակը, բարի ծառը չի կարող չար պտուղ տալ։ Եթե մենք ընտրել ենք Քրիստոսին հետևելու ուղին, եթե մենք ընտրել ենք Քրիստոսի պատվերների մեջ մնալու ուղին, եթե քո կյանքդ այո ես ասելու հանձնվել ես Տիրոջը, մենք երբեմն պետք է որ վերանայես քո կյանքը, արդյոք քո գործերը խոսում են դրա մասին, արդյոք քո գործերը վկայում են, որ դու Քրիստոսի հետևորդ ես։ Ինչի մասին են խոսում մեր գործերը։ Մարդու գործերից է կարծիք կազմում տվյալ մարդու մասին։ Եթե խոսենք մեկի մասին, մեկի անունը տանք, քո միտքը կգա միանգամից իր գործերը։
Դու չես հիշի իր ազգությունը, դու չես կարող միանգամից հիշել իր ազգատոհը, որտեղից է սկիզբառը, որ ազգից է, որ երկրից է ծնունդով։ Դու առաջինը հիշում ես իր արածները կամ չարածները, ինչպիսին է ինքը, եւ սա ձևավորվում է իր գործերով։ Հաջորդ համարը Հովհաննես 10:37-ից։ Նորից Հիսուսի խոսքերն է, այս նույն 10-րդ գլխի մեջ ինքը արդեն երկրորդ անգամ այս միտքը ասում է. Եթե իմ հոր գործերը չեմ գործում, ինձ մի հավատացեք, ապա եթե կգործեմ, թեև ինձի չեք հավատա, գոնե գործերի համար հավատացեք, որպեսզի իմանաք, որ հավատաք, թե ես հոր մեջ եմ եւ նա իմ մեջ է։ Կարևորում եմ հատուկ ուշադրություն դարձնել մեր գործերի վրա։ Քո գործերը թույլ է տալի քեզ քո կողքը լինողը հավատա Տիրոջը, թե ոչ։ Քո ապրած կյանքը, քո գործելակերպը, քո վարվելակերպը մարդուն գայթակղեցնում է, թե օգնում ես, որ նա հավատա Տիրոջը, թե օգնում ես, որ նա հետևելով քեզ գա Տիրոջը։ Ինչով է զբաղված մեր առօրյան, մեր կյանքի հիմնական մասը ինչով ենք զբաղված, արդյոք ունանյությամբ, թե Աստծո կողմից արժանի գնահատականի արժանի գործերով է զբաղված մեր կյանքը, ինչպես է անցնում մեր օրերը, ինչպես ենք վերաբերվում մեզ տրված ժամանակը։ Կարծում եմ այն գործերը, որ ամեն մարդ միգուցե տարբեր ընկալում ունի գործեր ասելով, ոմանք տարված են առօրյա այնքան հոգսերով, մտածելով, որ սա ուղիղ է, սա ճիշտ է, սա նորմալ է, բան չունեմ ասելու։ Ոմանք մտածում են, ինչի մեջ որ անընդհատ զբաղված են, մտածում են դրանց մասին, որ սա է ուղիղը, սա է ճիշտը։ Մի քանի ընդհանուր առմամբ նոր բան չեմ ասում, բայց ուշադրություն դարձնենք նորից այն խոսքերին Հիսուսի ասած, որոնք որ անհրաժեշտ է դառնա մեր կենսակերպը։ Մատթեոս ավետարան 25:34-ից կարդանք։ Այն ժամանակ թագավորը իր աջ կողմը եղողներուն պիտի ասի. եկեք իմ հորս օրհնածներ, աշխարհի սկզբից ձեզի համար պատրաստված թագավորությունը ժառանգեք, որովհետև անօթեցա եւ ինձի ուտելիք տվեցիք, ծարավեցի ու ինձ խմցրիք, օտար էի եւ ինձ ներս առաք, մերկ էի եւ ինձ հագցրիք, հիվանդ էի ու ինձի տես եկաք, բանտի մեջ էի եւ ինձի եկաք։ Եվ կարծում եմ, այս բոլոր թվարկածների հոմանիշ բոլոր գործողությունները Աստծո կողմից ընդունելի են, գնահատականի արժանի են։ Թող մեր կյանքը լեցված լինի այս թվարկած գործերի մեջ ու ավելիով, բայց ավետարանից կարող ենք հիշել նաև նորից մի խոսք, Մատթեոս ավետարան 7:22, որպեսզի չկարդամ, սա այնտեղն է, երբ որ գտնվեցին ոմանք, երբ որ Հիսուսին ասեցին. Տեր, Տեր, չէ՞ որ քո անունով դևեր հանեցինք, քո անունով զորություններ արեցինք, չեմ կարծում, որ իրանք սուտ էին խոսում, այլ Հիսուսի կողմից չստացան համապատասխան գնահատականը, չստացան համապատասխան օրհնության խոսքը, չստացան այն գնահատականը, որը որ վայել է Աստծո զավակներին, Աստծո կողմից տրվածը։ Գործեր կա, որ քեզ թվում է, որ դա ուղիղ է, գործեր կա, որ դու ծառայում ես, որտեղ որ դու ինչ գործողություն որ անում ես, դիմացինից ինչպես ես ծառայում։ Գործողություն կա, քեզ թվում է, որ դու շատ ուղիղ ես անում, քեզ թվում է, որ դու շատ մաքուր սրտով ես անում, քեզ թվում է, որ դու Աստծո անունից ես անում, բայց չի բացառվում, որ Աստծո առաջ կանգնելուց չստանաս այն գնահատականը, որ Աստված քեզ որ քո համար որ նախատեսել է կամ պատրաստել է այն օրհնությունը քեզ համար։ Մենք մեզ չխաբենք, թե ինչ որ անում ենք, սա ճիշտ է եւ սա ուղիղ է։ Մենք մեզի չուրախացնենք, մենք մեզի չմխիթարենք, որ արեցի ու վերջ։ Քո գործողության դրդապատճառը ո՞րն է։ Քո անուն վաստակելն է, թե Տիրոջ անունի համար ես դա անում։ Ինչի համար ես դու մարդուն օգնում,
Եթե օգնում ես, որպեսզի անուն վաստակես, կարծում եմ ապաշխարելու տեղ ունես։ Եթե օգնում ես Տիրոջ անունով միաժամանակ հասկանալը, որ Տիրոջ կամքն ես կատարում, քո անձին ուշադրություն չես դարձնում, խնդրեմ վայելիր Տիրոջ օրհնությունը։ Հիսուսը իրեն շրջապատող մարդկանց ասում էր. «Գոնե իմ գործերին տեսեք ու հավատացեք, որ ես հոր մեջ եմ»։ Մենք սրա կարիքը ունենք։ Քեզ տեսնողը պետք է տեսնի քո գործերը եւ հասկանա, որ դու Տիրոջ մեջ ես։ Աստծուն պատկանող մեկն ես։ Քո գործը թող չխոսի քո փառքի մասին։ Քո բարի լինելը դիմացինի հանդեպ, քո դիմացինի հանդեպ հոգատարությունը, այս ինչ որ Մատթեոս 25-ն որ կարդացինք, այդ բոլոր գործողությունները դու կարող ես անել։ Չեմ կարծում, որ դժվարություն կունենաս այդ գործողությունների մեջ անելը։ Օտարի ներս առնես, հյուրասիրություն անես, ընդունես, գնաս, հասնես։ Քո գործողության հիմքում ո՞րն է անգած։ Դու հասկանալով հասկանում ես, որ Տիրոջ կամքն ես կատարում, թե անուն ես վաստակում։ Մարդիկ դա տեսնելով հավատում են Աստծուն, թե մտածում են, որ սա կեղծիք է քո կողմից։ Ինչևէ, մտածում եմ, ըստ էության նոր բան չեմ խոսում, բայց ինչպես Պետրոսն ասեց, փոփոխված մարդը ուղիղ սրտով կանի այն ամենը, ինչը որ Աստծո կողմից հրահանգված է իր ժողովրդին անելու։ Գոնե քեզ շրջապատող մարդիկ քո գործերին նայելով հավատան Տիրոջը։ Առաջարկում եմ աղոթենք։ Օրհնյալ Աստված, շնորհակալ եմ քեզանից, Տեր։ Շնորհակալ ենք, Տեր, ամեն մի քո տված հնարավորության համար, Աստված իմ Տեր։ Թող մեր ձեռքերը վարժ լինեն բարի գործերի մեջ, Տեր։ Թող մեր միտքը վարժ լինի, Տեր, անդադ մտածելու քո ժողովրդին ծառայելու մասին, Տեր։ Եվ մեր ներսում ուղիղ սիրտ եւ ուղիղ հոգի նորոգիր, Տեր։ Մեր գործողությունները որ լինեն ուղիղ սրտով, Տեր, մաքուր սրտով, Տեր, եւ ինչ որ անենք սրտանց անենք, Տեր, առանց տրտունջի, Տեր։ Մենք մեզի սովորենք, մենք մեզի նեղության մեջ դնենք, Տեր, սովորենք մեզի անznազող լինելով ծառայենք, Տեր, թե մարդկանց, թե քեզ, Աստված իմ Տեր։ Շնորհակալ ենք քեզանից, Աստված իմ։ Թող քո ժողովուրդը սովորի բարի գործերի մեջ առատ լինի, Տեր Աստված։ Ինչպես քո խոսքում որ ասում է, Տեր, որ մենք ստեղծված ենք բարի գործերի համար նաև, Տեր։ Օրհնյալ լինի Աստված։ Թող մեր գործերով փառավորվի քո անունը, թող մեր գործերը գայթակղություն չլինի մեզ շրջապատող մարդկանց համար, Տեր։ Օգնես, սրբես եւ ուղիղ անես ամեն բան, Տեր։ Շնորհակալ ենք քեզանից, ամեն։